Իմ պերիոդի ռոդեսած էստրադա տրադիցիոն քարտուլ ռեպերտուարս կմնիդա լուրջ թվալեպա քալբատոնմա սցենազե մադոնա սեուլի մոծրաոբեբի դա չվենս ռիալոբաշի սրուլիա դախալի, շոուս էլեմենտեմի շեմոյիտանա, մաս շեմդեկ դիդի դրոգավիդա, էստրադամած էվրոպ ամերիկանիզացիա գանիցադա դա լելա ծուրծումիաս շեմոքմեդեբաշի ծուլ սխա պրիորիտետեբի գամոչնդա, մումղիրալմա 11 ծլիս շեմդեկ պիլարմոնիի սցենազե կասլո սրուլիատ կանսխովեբուլի իմիջիտ գադացղույտա. Հիտոն իսը հեպերտուար գաց մոյիտան ամդեն ինչնեց գամոլուվոշ։ Մի ուղղոտի միսարով իմ սոլո կոնցերտից մերի ոտխի խուտի սոլո կոնցերտի չատարով, ունդ այս պորտի սասախտուսի ծալգեկ լուբևշի ուծխոյիչի որի Իս պիրվոլի պրոս հանախահոբրիվի հատքան դա մոսասմենիտ մարը, այս ու պրո արիս այս այդի դրամատոլի կոնցերտի դա ձալիան մոսասմենիտ դա ձան սասիամոնը մողուսմենս ադամենիտ, որ այս ադամիանի միստկս կոնցերտ ձեմովա Պակտիրոտ անշլագի է, մորը ուղոտ մերպիտորը ձանք մաղոպելի ծավա։ Չէ նաց գակաշիրը իրոլ հիկշի սարիս մեգոբրովադով, նուկ է նաց սավովայ միտորով միս շույլիս նացլի ավար, մաս մոց ոնս խոյլապերի սադա, մաս մոց ոնս խոյլապերի ձվելի։ Ասերով ռաղացա ուպրո այակ ակետ կենարից կադախրերի, թումցաղա մի ուխետավոտի միսարով մարդլ ձանբեր բրի ռաղացա ծինադադեմեմի չև թավազետ գարգով ուլի էպատաժի չև թավազետ տրոգոպիլիկով չեմիանի է, չեմի է, իմիտորով այի մարդլածալի են բորի ռաղացեմի գավիարը թերթատ դա գամոցտիլի ադամիանի է, կալ չիրշից դալ խինշից, համիտով ձալի են մի խարի է, ու այմ թերթվենտլիս մերեք ադացխույթա իսևրով գ Հավրա գիտխրած, նու այս ունդա իխոս իսետի ռոգորից ունդա լելը, արգա ուարատիս թավիս է, թավիս խրիկևի, խանդախն տեկստի ավիցգնեմ ախով։ Եկստիմ ավիցգնեմ ախով, մետա այդ անդամ եմ ուգրադամ, սա ջելիցիր այկնեմ այկ անախև, այ Ուալա իս սիմղերարոմ լվիտ զոգիսատվիս բավշուբաստան, զոգիսատվիս ռաղաց կարգող պերիոտ թանասոցիր դեպալիլամ սցենազը բենդիս ակոմպանիրևի չի ասրուլա։ Միսի շամակում է դեպիս նածիլի սորետ իմ մմղեր լվմակագվախսենես Հաց արվից, չեմ թույս զալի եմ նիշտելովանի է։ Չեմ թույս պրիորիտետուլի հավքն ադասի ձլիերի է, ձլիերի ադամիանի է, ձլի են մագարի ադամիանի է։ Հելա առարիս ուբրոլոտ մոմղերալի ման մոյիտանը էպոքա։ Բոլու տրոյս էրթերթի խոլազը կախմա ուրեպուլի պրեմիերը սորետ լելաս մոնածի լեովիտ կադաղեպուլ պիլմս, դարչի չեմ տանսքոնդա։ Մումղերալմա ամուկանասկնելի սաունդտրեկի չի ասրուլադը սցենազը պիլմիս պարտնիորդան, պատա ինաորդան էրթատ իցեկո սմենելի դա թաղմանիս մսամելի, դա չեմթույս արիս ձալիան սիամումնեպա ամումգրելիս մոսմենը մուդամ։ Չվենթույս կանսակ ուտրավոլի ող լելաս կոնցերտ իրատգանա զուստատ թերթմետից լիսին զուստատ իմ ավե ադգիլասույս Չերեսրթի իմ կիլոգրամ էպստու գավիտվալիստին եմ սրացմոյի կոլը պրինցիպշի ախլոսարի իմ լելաստան, թումցախը իս լելա ու պրոգամթարի իղո, իս լելա ու պրոգամթարի իղո, մագրապ, թվալեպս լելաս թվալեպի արիցվլեպա, լելաս ռեպերտուարշի այ Հոլզի մետա թրացման մեծ ոնարով էս կոնցերտի իղո ակադեմիորի դա առագամ է որեպա իմի սարացի իղո, անու շողուս էլ է մետեպի լելաս ամրեպերտոս նամդուլոտ իղլ արողթեր։ Սաղամս բոլոս բիրոլ ռիկշիմ ժտոմմա կետա թոպուրիան վեղար Ակ մարդո արխարիմ, տրո ակ ամխելա որկեստրի ջդա բենդի, բեկոկալի անսամբլեպի որջի աղար մեզ միսուկ։ Մթավարիա մագորեբելի, խոսկ մագոպելի, ինչ եմ ինամոշեղիտ, կովելի շենտ խոսիս մե թաղիդան դուրոտ ադամիզոգաս։ Արձ,
განცდა მაქვს თან ბედნიერების თან არ ვიცი რა იყო, იმიტომ რომ რაღაც არ მახსოვს, თან მახსოვს. ნუ თავისთავად ამას ახლდა ის ღელვა და ეს ემოცია, რომელიც აუცილებლად უნდა ქონდეს. მე პირველ რიგიდან ნერვილობ 5 წლისამ დაიწყო სიმღერა და დღემდე ნერვილობ სულ ერთნაირად. ჩანაწერსაც ვიყურებ, მაშინაც ნერვილობ. მაინც დედა ცხანერად განიცდის შვილის წარმატებას და წარუმატებლობას, ყოველთვის წარმატება ხომ არ ყოფილა მანძილზე, ამ მთელი ცხოვრების მანძილზე, მაგრამ დღეს უკვე დაგვირგვინება იყო, მაგრამ მართ არ იკითხე, ნახევარი ვერ გავე, ისევ ღელავდი. სხვათაშორის საღამოს შემდეგ ლელა კიდევ ერთ კონცერტზე გამოსასვლელად გამართა, ასე რომ ახალგაზრდებო, აიღეთ მაგალითი გამოცდილი მომღერლისგან. ის რაც სცენაზე დღეს აღარავის უკვირს, ქართულ შოუ ბიზნესში სწორედ ლელა ზურზუმიას შემოტანილია.